Կամավորների այս խմբին հանդիպեցին, երբ արդեն ծիծեռնակաբերդի հուշահամալիրից հետ էին վերադառնում։ Գերմանիա, Ֆրանսիա, Ավստրալիա, Չեխիա տարբեր երկրներից են։ Ասում են, հուզված են ու տպավորված, մարդկանց բազմությունը խոսում վկան է, ոչինչ չի մոռացվում։ I think we have to respect people. Շատ կարևոր է հարգել մարդկանց հիշատակը եւ հենց դրա համար ենք մենք այսօր այստեղ։ Հոգիները կուսանեն, լոգ ճախրան կուտրիչք, մինչ մարմինները մահվան, տենդը կսորվի, արյունները կհոսի, ու ժամանակ Պատմական հիշողությունը իրար սերնդեսերունդ փոխանցողներն են, հայրիկների ուսերին տեղավորված փոքրիկներն են այդ հիշողությունը պահպանողներից ապագայի համար։ Իրեն հիմիկվանից արդեն դասյագում ենք հայրենի ասեր ոգով, որպեսզի ինքը իմանա ինչ է կարարվել իրենց իր պապերի հետ և մեզանից հետո ինքը կարանա որպես պահանջատեր հանդես գալ իր երկրի պետության համար։ Սա համազգային ոչ միայն սուկ է, այլև զարթոնքի, աղվաորվա, լավագույն օրվա, լավագույն երազանքների ղզերի օրն է, որպեսզի մենք ի վերջո կառուցենք մեր երվիտե երազած ապագան։ Չկարողացան 15 թվին մեզ վերացնել ու էլի չեն կարողանալու վերացնել։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիր քայլերը շատերն էլ սկսեցին հանրապետության հրապարակից, իմ քայլը նախաձեռնության խմբի անդամների հետ։ Վաղ առավոտից ծիծեռնակաբերդի հուշահամալիրում մարդկանց հոսքը չի դադարում։ Մարդիկ քայլում են այստեղ հանուն անցյալի հիշողության, հանուն ներկայի եւ հանուն 1 դար եւ 3 տարի ձգվող հայության պահանջատիրության։ Սոնա Հակոբյան, Տիգրան Ղուկասյան, Արթուր Ղանդիլյան, Երկիրն Այսօր։